Կենարար ջուրը յուրաքանչյուրի տուն հասցնելը պահանջում է մեծ ջանք ու նվիրում, ինչն էլ մեծ պատասխանատվությամբ անկախ ժամանակից ու պայմաններից արվում է ամեն օր։ Ոլորտի աշխատողները լավ են գիտակցում իրենց գործի կարևորությունը։ Արդեն երրորդ տարին է Արցախում նշվում է ջրի և ջրային համակարգերի աշխատողի օրը։ Շնորհավորելով ջրային համակարգերի աշխատողներին մասնագիտական օրվա կապակցությամբ, ջրամատակարարում և ջրահեռացում ՓԱԿ բաժնետիրական ընկերության տնօրեն Սամվել Հարությունյանը ամփոփ ներկայացրեց ընկերության 2017 թվականի գործունեությունը։ Տարին ընկերության համար լարված է եղել, ու ծառացած խնդիրներն ու դժվարությունները հնարավոր են եղել հաղթահարել ընկերության բոլոր օղակների բարեխիղճ աշխատանքի շնորհիվ։ 2017 թվականին ընկերությունը իր մեջ ներառել է 4 տեղամաս, 5 ենթատեղամաս, սպասարկ 67 համայնք, 72 բնակավայրով, որից 4 շրջկենտրոն, 63 համայնք և 5 բնակավայրի բնակչության։ Ներկայությամբ ընկերությունը սպասարկում է 70 համայնք, 75 բնակավայրով։ Մասնագիտական օրվա կապակցությամբ ներկաներին շնորհավորել է նաև քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը և կարևորել համակարգի պարտաճանաչ աշխատողների անձնվեր աշխատանքը։ Նրանց աշխատանքի շնորհիվ մեր բնակչությունը ստանում է շուրջօրյա որակյալ խմելու ջուր։ Ջրի և ջրային համակարգի աշխատողի օրվա կապակցությամբ, ինչպես նաև անձնվեր ու բարեխիղճ աշխատանքի համար, ոլորտի մի խումբ աշխատակիցներ քաղաքաշինության նախարարության և ընկերության կողմից արժանացան պատվոգրերի ու արժեքավոր նվերների։ Շատ շնորհակալություն եմ աշխատանքը գնահատելու համար։ Արժանացա քաղաքաշինության նախարարի կողմից տրված պատվոգրին։ Դա մեծ պատիվ է ինձ համար, կշարունակեմ աշխատել, էլ ավելի լավ կշարունակենք բոլորս աշխատել ջուր տուր կյանք պարգևի կարգախոսով։ Գոհար Ուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր։